ռացիոնալիստի օրագրի հետ կապված շատ մեկնաբանություններ եմ ստանում ընթերցողներից, մարդկանցից, ովքեր արդեն կարդում են գիրքը։ Նո հիմնական բաները, որ բովանդակությունը իրենց հետաքրքիր է, որտեվ գրեթե բոլոր առօրյա եւ ոչ միայն առօրյա թեմաները շոշափում է ու քննարկվում է հոգեբանության, հոգեթերապիայի, փիլիսոփայության ու նեյրոկենսաբանության կոնտեքստում, որը համ հետաքրքիր է, համ ինֆորմատիվ։ Ու բացի դրանից նշում են, որ որակը լավն է, շատ թղթի իսկապես շատ լավն է։ Ինձ էլ շատ դուր է եկել, որտեղ իմ համար կարևոր է, որ շոշափելիքը շոշափելիքի համար հաճելի լինի։ Ու նաև նշում են դե, որ այդ կարճ տեքստերը հարմար են ամեն օր քիչ-քիչ կարդալու համար եւ կիսատության զգացում չունենալու համար, դե որտեվ ամեն օրվա համար նախատեսված ոնց որ իրա կարդալիքը կա։ Ու ընկերներից մեկը երեկ ասաց՝ հորոսկոպի տեղ կկարդամ։ Իսկականից բոլոր այն մարդիկ, ովքեր որ հորոսկոպ են կարդում, հələ փորձեք դրա փոխարեն սա կարդալ։ Անկախ ամեն ինչից, շատ հաճելի են ֆիդբեքները ու հետաքրքիր է լսել նաև ձեր ֆիդբեքը։ Ու եթե մտածում եք գիրքը ձեզ դուր կգա թե չէ, ուզում եք հասկանալ ինչ է իրենց ներկայացնում, կարաք մոտենաք Bookinist գրախանութների ցանց, այնտեղ հարցնել, վերցնել, տնտղել կամ մտնել իմ կայք armanbegoyan.com եւ այնտեղ աջ վերևի անկյունում, եթե համակարգչով եք կամ հեռախոսով սենց թերթեք ներքև, կտեսնեք տենց մի հատ հղում՝ ստանալ հատված ռացիոնալիստի օրագրից, սեղմեք, այնտեղ կբացի WhatsApp-ի պատուհան ու կգրեք, ես ձեզ կուղարկեմ մի հատված գրքից։